Ողջույն սիրելի հետևորդներ, Միլայի խոհանոցում այսօր միասին կպատրաստենք մի յուրահատուկ չկրկնված աղցան։ Անունը դրել եմ չգնահատված աղցան, ինչու, որովհետև այս աղցանի կարևոր բաղադրիչը կանաչ լոլիկն է։ Այնքան թերահավատ էի այս բանջարեղենի նկատմամբ, դե իհարկե կանաչ լոլիկ մենք սովոր ենք օգտագործել թթուների մեջ, մարինադներում, բայց որ այն կարող էր դառնալ այնպիսի յուրահատուկ, շատ համեղ և գեղեցիկ աղցան, ես ճիշտ ասած թերահավատ էի։ Պատկերացրեք, որ այս աղցանը նույնիսկ զարդարի տոնական, ամանորյա սեղանները, այ այդքան գեղեցիկ և ներկայանալի աղցան է, համի մասին չեմ չափազանցնում։ Իդեպ ձեզ նման ես թերահավատ էի, երբ առաջին անգամ ուկրաինացի մի երիտասարդ շեֆ խոհարար այս աղցանը ներկայացրեց և շատ գովեց։ Առաջին անգամ պատրաստեցի զուտ թերահավատորեն, մտածելով այսքան գովում է արդյոք իսկապես համեղ է։ Բարեկամներ, անչափ համեղ աղցան է, թթվաշություն սիրողները հատկապես կգնահատեն, այնքան լավ է համադրվում յուրաքանչյուր խավարտի հետ, որ էլ ուղղակի չերկարացնեմ, պատրաստեք, փորձեք ինձ նման համոզվեք։ Ահա այստեղ ես ունեմ չերի լոլիկ, իհարկե ինձ մոտ գունավոր լոլիկներ են չերի և չերի տեսակի, դուք կարող եք վերցնել զուտ միայն կանաչ լոլիկ և մանրացնել ըստ ձեր ճաշակի։ Ահա այսպես լոլիկը երկու կես եմ անում, ավելի մանրեր ամբողջական եմ թողնում և փորձում եմ գույները ուղղակի այնպես դասավորել, որ գեղեցիկ նայվեն, ցրիվ եկած լինեն, բայց զուտ ուղղակի էսթետիկական կողմն է աղցանի, համի առումով սա ոչ մի նշանակություն չունի, միմիայն կանաչով նույնպես արտակարգ համեղ է ստացվում։ Հաջորդ բաղադրիչը սոխն է, սոխը պիտի շատ առատ լինի, կտրատեք ինչ ձևով, որ ուզում եք, բայց պարտադիր պետք է անչափ բարակ կտրատեք, գրեթե թափանցիկության աստիճան։ Եվ երբ կավելացնեք աղցանի վրա, աշխատեք ձեռքերով սոխի շերտերը, ահա այսպես բացել, մի փոքր սեղմելով, որ արագ հյութարձակի և խառնվի լոլիկի հյութի հետ։ Բարեկամներ, այս աղցանի մեջ սոխը որքան առատ լինի, այնքան լավ։ Սոխ չսիրողները, սոխի հոտից խուսափողները թող չվախենան, որովհետև երբ շատ բարակ ենք կտրատում, սոխը լոլիկի ավելի դոմինանտ ազդեցությամբ փափկում է հյութարձակում և շատ կարծես մարինացված է լինում, և մյուս կողմնակի ազդեցությունները բացասական կողմերը սոխի չզոքանում են։ Ահա թե ինչու է կարևոր, որ սոխը շատ բարակ կտրատել։ Ուզում եք հարակուսիներով կտրատեք, ուզում եք կիսալուսնաձև, միմիայն բարակ դեպքում սոխի բուրմունքը չի խանգարի ձեր աղցանի։ Հաջորդ բաղադրիչը սխտորն է, մի փոքրիկ սխտոր, որը կարելի է նույնիսկ չանել, բայց սխտորը քանի որ օգտակար է և այս սեզոնի համար նաև առողջարար նպատակներ է հետապնդում, ես մի քիչ սխտոր այնուամենայնիվ անում եմ, նույնիսկ եմ ասում, սա ըստ ճաշակի է։ Հաջորդը համեմն է, բարեկամներ, ուրիշ ոչ մի կանաչի չի կարող փոխարինել այս աղցանի մեջ համեմին, միմիայն համեմ և շատ առատ, տեսեք ինձ մոտ էլ է առատ, բայց սրանից շատ էլ կարելի է օգտագործել, որովհետև լոլիկից հետո երկրորդ ամենակարևոր բաղադրիչը հենց հատկապես համեմն է, աշխատեք էլի շատ մանր կտրատել։ Ահա այսպես համեմ ավելացնում եմ ընդհանուր զանգվածին և անցնում կարմիր բողկին։ Լավ գիտեք, որ կարմիր բողկը նույնպես շատ առողջարար բանջարեղեն է և հնարավոր բոլոր տեղերում օգտագործեք այս հրաշալի բանջարեղենը։ Բողկը ևս կտրատեք ձեր աղցանին համահունչ չափերով։ Ես կտրատում եմ ահա այսպես քառորդ մասերով և աշխատում եմ դարձյալ բարակ կտրատել։ Սա ևս ավելացրեցի աղցանի վրա,
Հաջորդ բաղադրիչը կանաչ սոխն է, 2-3 ճյուղ ոչ ավել, անպայման կտրատում եւ ավելացնում եմ աղցանի մեջ։ Թվում է թե աստեղ բավականին սոխ կար եւ կանաչ սոխը գուցե թե անտեղի էր, բայց ոչ բարեկամների եւ օգտակարությամբ եւ իրեն յուրահատուկ նրբությամբ աղցանի մեջ կանաչ սոխը բավականին հետաքրքիր ազդեցություն է թողնում։ Այնպես որ եթե ձեռքի տակ կա 2-3 ճյուղ, անպայման կտրատեք։ Չլինելու դեպքում սա պարտադիր չէ։ Կանաչ սոխը ավելացված է, կտրատելու գործընթացն ավարտված։ Մնում է այս յուրահատուկ աղցանը համեմենք և մատուցենք։ Ավելացնում ենք աղ, սև պղպեղ, մի ճաշի գդալի չափ կիտրոնի հյութ և ձիթապտղի յուղ։ Բարեկամներ, կիտրոնը անչափ լավ համադրություն է լոլիկի թթվաշության հետ, փորձեք և դուք ինքներդ կհամոզվեք, յուրահատուկ, համեղ, քիչ ծախս պահանջող, անսպասելի ու չգնահատված այս աղցանը կդառնա ձեր սիրելին, այս էլ քանի անգամ պատրաստում եմ և սեղանի վրա ամենաառաջինը հենց այս աղցանն է սպառվում, փորձեք և համոզվեք, այսօր էլ այսքանը, ձեր Միլա։Check all out, darling, I'll check.